sergili götürülmüş. Başkanlarımız tekrar müşavirlerle birlikte. Bunu beraberinde Hayastan'ın kanalı ve restoranların sporti, video çarpılarında bir var. 2021 tıbakanı Anfokman ve 2022 tıbakanı Anlılıkları Nasim. Ներկայացնեմ հյուրերին, ռեստորանային սպորտի համաշխարհային ֆեդերացիայի նախագահ Ալեքս Ռաբինովիչը, որը ներկայացնում է Իսրայել քաղաքը, Հայաստանի Հանրապետության ֆեդերացիայի նախագահ Հայկ Բաբուխանյանը և հայ խորհրդական ավանդույթների պահպանման և զարգացման կենտրոնի նախագահ, ինչպես նաև ռեստորանային սպորտի ֆեդերացիայի փոխնախագահ Սերգեյ Մամուլյանը. Приветствую всех собравшихся на этой пресс-конференции. Прежде всего, хотел бы поприветствовать, кого я уже видел до того. Мы с некоторыми здесь присутствующих встречались. Рад тому, что спустя уже 4,5 года после создание Всемирной Федерации Ресторанного Спорта я снова здесь, в Армении, в Ереване. И уже мне более приятно то, что у нас действующий, активно действующий президент Федерации Ресторанного Спорта Армении Айк Борисович и Сидрак Мамулян, который является вице-президентом и как хранитель кулинарии Армении, возглавляет наше направление, связанное с кулинарией и со всеми ивентами. На самом деле, за время существования Федерации мы достигли достаточно глобальных результатов. На сегодня у нас проведено 4 чемпионата мира. 5, 10, 12 июня 2022 года планируется для проведения в Европе, в Болгарии, в Равде. 6 уже приобрели Гоа, Индия, и 6 чемпионат мира будет там. Но кроме этого, проходят кубковые турниры в различных странах, в том числе у нас в планах, Игорь Борисович, проведение в октябре, 7-8 октября, насколько я помню, турнира кубкового, знакового, мы на него надеемся очень сильно, в плане даже информационного как бы получения эффекта, это Армения Open. То есть вот этот чемпионат для нас как бы хорошая цель, в связи с этим я в том числе здесь и у своих друзей, но и по этому официальному поводу провели достаточно вот за время моего приезда сюда несколько встреч достаточно эффективных. Недалеко вчера было совещание с активом общественной организации Сидрак Мамуляна, и в том числе были встречи с президентом Федерации туризма Армении, были достигнуты предварительные договоренности по совместной работе Федерации и этой структуры. В общем, в Армении нам комфортно, и мне лично более чем комфортно, поэтому готов приезжать сюда не только по официальным поводам. Спасибо, спасибо. Да, очень так лаконично представили ситуацию. Я думаю, мне кажется, вы между федерациям Артем Горцуме еректари, я в Мекирку Анкамаснак Селенг Ашхари Арашнюсюн Нелин, говорим, а старва антаску Маснак Селов Верселенг Ерештега, я в Нахортари Верселенг Ерештега. Աշխարհի առաջնությունում, ինչը բավականին լավ ցուցանիշ է, որովհետև նոր ստեղծված ուրեմն ֆեդերացիա և արդեն ունենք երկու մասնակցության դեպքում երկու ուրեմն լավ բարձր ցուցանիշ. Այս տարի մենք նույնպես զբաղվել ենք ուրեմն ֆեդերացիայի աշխատանքների զարգացմամբ, այո, և պարոն Մամուլյանի ղեկավարած կազմակերպության հետ, հասարակական կազմակերպության հետ շատ լավ համագործակցել ենք, պարոն Մամուլյանը որպես մեր ֆեդերացիայի փոխնախագահ կատարել է մեծ աշխատանք, որպեսզի մենք կարողանանք հայկական խոհանոցը լավ ներկայացնենք աշխարհի մասշտաբով, և սա ցույց է թույլ է տալիս մեզ այն, ինչ որ այստեղ կատարվում է, ինչ որ մենք այստեղ կարողանում ենք իրականացնել, այսպես ասած արտահանել արտաքին շուկա, այսինքն մեր նվաճումները
խոհարական, սպասարկման ինչ-որ տեղ, ռեստորանային մեր հնարավորությունները թույլ է տալիս այն ներկայացնել միջազգային ասպարեզում, ոչ թե այսինքն մենակ մենք մեզնով չենք եփվում մերկացայում, այլ կարևոր է, իսկ դա արդեն ունի իր նաև քաղաքական դրական հետևանքները մեր ազգի նվաճումները, մեր ազգի իմիջը արտասահմանում ներկայացնելու առավել ևս այսօր խնդիր կա, առավել ևս ուրեմն երբ որ որոշ դեպքերում ուրեմն այդ վարկանիշը մի փոքր ուրեմն սասանվել է, եւ ասեմ, որ մենք ուրեմն եկող տարի պարոն Ռաբինովիչի հետ հասել ենք նրան, որ նա ուրեմն համաշխարհային ֆեդերացիան մեզ ուրեմն արդեն արտոնեց անցկացնել Հայաստանի բաց առաջնություն, այսինքն լինելու են ոչ միայն Հայաստանի թիմերը, Հայաստանի մարզերի թիմերը, այլ նաև լինելու են այլ երկրների թիմեր, եւ ուրեմն մենք արդեն ձեռք ենք բերել պայմանավորվածություն, որ լինելու են նաև Ռուսաստանի, Իսրայելի թիմերը, եւ հիմա աշխատում ենք, որպեսզի ավելի շատ թիմեր ներգրավենք Հայաստանի բաց առաջնության, դա արդեն միջազգային մասշտաբի առաջին մրցույթը կլինի, որը կանցկացվի Հայաստանում ռեստորանային սպորտի վերաբերյալ։ Նա ասեմ նաև, որ երեք պարոն Մամուլյանի կազմակերպության խորհրդի հետ հանդիպման ժամանակ նաև ձեռք բերվեց պայմանավորվածություն, որ մեր ֆեդերացիա հետ կհամագործակցի, ինչպես ասեց արդեն պարոն Ռաբինովիչը, նաև տուրիզմի ֆեդերացիան, որովհետև այն ինչ որ մենք անում ենք, ներկայացնում ենք ռեստորանային ուրեմն արվեստը Հայաստանում, կազմակերպում խթանում ենք ուրեմն այդ ռեստորանային սպորտի միջոցով, խթանում ենք նաև ազգային կերակրատեսակների ուրեմն ներկայացումը աշխարհով մեկ, դա իհարկե կունենա նաև զբոսաշրջային էֆեկտ, որովհետև բնականաբար ինչքան շատ մարդիկ իմանան, որ Հայաստանում կան լավ ռեստորաններ, լավ կերատրատեսակներ, եւ դա արվեստ է, դա հայկական ինքնության եւ հայկական մշակույթի մի մասն է, բնականաբար այդքան մարդ կհետաքրքրվի եւ կգա Հայաստան, կմասնակցի ուրեմն մեր միջոցառումներին։ Այսքանը կարճ, հանդրեմ պարոն Մամուլյան։ Շնորհակալություն, բարև ձեզ սարգելի գործընկերներ, շատ ուրախ եմ, որ հարցարձակվող թեման հետաքրքրել է ձեզ։ Այո, մեր կազմակերպությունը հայ խորհրդարանական ավանդատերի զարգացման և պահպանական ամբողջությամբ և խորհուրդ է և ընդհանրապես անդամները գողնակությամբ իրենց գողնակությունը արտահայտեցին, որ միացել ենք և մենք համագործակցում ենք ռեստորանային սպորտի համաշխարհային ֆեդերացիայի հետ, իսկ ես որպես ֆեդերացիայի փոխնախագահ ողջունում եմ, ես կարծում եմ, որ մենք պիտի ընդլայնենք, հիմա ես նախնական այսպես զրուցել եմ գինեգործների և գինու արտադրությամբ զբաղվող մարդկանց հետ, հարկավոր է միավորել նրանց նույնպես, որովհետև մրցումները, որ իրականացնում է ռեստորանային սպորտի ֆեդերացիան, այդտեղ ներկայանում են խոհարարները, գինու մասնագետները և մատուցողները, այսինքն թիմը այս երեք հոգուց է բաղկացած, և մենք մի քիչ այս մասով, գինու և մատուցման մասով աշխատանքներ ունենք դեռ իրականացնելու, այսինքն այն պարոն Բաբախյանը նշած երկրորդ, երրորդ մրցանակները, որ մենք շահեցինք, մենք կարող ենք նաև բարձր տեղեր գրավել, եթե մի քիչ այս մասը ավելի կազմակերպած լիներ և մասնակցությունը ապահովվեին։ Հարթակը շատ կարևոր հարթակ է, շատ, վերինաշար, ազգային խոհանոցի զարգացման համար, ազգային խոհանոցի տարածման և ընդհանրապես խոհարարների մասնագիտական կրթության զարգացման, որտեղ այնտեղ շփվում են հիանալի մթնոլորտը, տարբեր ազգերի խոհարարներ շփվում են մեկ-մեկու հետ, փոխանակվում են, հարթակը թույլ է տալիս ցուցադրես քո մշակույթը որպես խոհարարության մասով կամ գինու մասով և այլն։ Ես կարծում եմ, որ նաև եթե մենք հաշվի ենք առնում որպես կանոնադրական պահանջ մեր կազմակերպության, իսկ այդ պահանջը այն է, որ մեր
երկրում մենք պիտի ամեն տարի իրականացնենք խոհարարական մրցույթներ եւ ունենանք տարվավերջում Հայաստանի լավագույն խոհարար, լավագույն թիմ եւ լավագույն երիտասարդ խոհարար։ Սա պիտի միացնենք ռեստորանային սպորտի ամբողջ այդ ձևաչափին եւ որպեսզի ունենանք ամեն տարի երիտասարդ ապագա, այսինքն խոհարարի առաջին գոլ երրորդ տեղեր եւ թիմը, եւ մենք կարող ենք արդեն աշխարհում ներկայանալ հավուր պատշաճի, որովհետեւ մրցույթից հետո լուրջ մասնագետներ այդ մրցանակակիրների հետ նորից պիտի աշխատի, նորից պիտի մարզի, նորից պիտի բանան, եւ դուք պատկերացնում եք, թե ինչ աճ ունենան կարզանագրեն հատկապես երիտասարդ խոհարարները։ Իսկ երիտասարդ խոհարարներին մենք հավաքագրելու ենք եւ մրցույթը իրականացնելու ենք բոլոր ուսումնական կենտրոնների ուսումնական կենտրոնների ավակ դասարանի կամ ավակ կուրսի երեխաների։ Մենք արդեն ունենք ստորագրած հուշագիր բոլոր տնօրենների հետ եւ նախնական մասնագիտական կրթության համակարգի եւ միջին մասնագիտական, եւ սրանք մի մեծ ստիմուլ կարող են լինել մեր երիտասարդ խորհրդարանների համար։ Մենք պատրաստվում ենք ստորագրել նաև հուշագիր համաշխարհային ֆեդերացիայի հետ համագործակցության եւ փոխադարձ գործունեության մասին, եւ այս հանդիպումից հետո մենք կստորագրենք այդ համաձայնագիրը։ Այնպես որ շնորհակալ եմ պարոն Ռաբինովիչին, շնորհակալ եմ պարոն Բաբուխանյանին եւ այն մարդկանց, ովքեր ստեղծեցին, ովքեր կայացրին այս ամբողջ կառույցը, հեշտ հետաքրքիր կառույց է եւ մենք միշտ մասնակցել ենք։ Ուղղակի ի լրացում, որ ասեց պարոն Մամուլյանը, որ մենք ներկայացնում ենք հայկական մշակույթը, ոչ միայն խոհարարական մշակույթ, այլ այլ, մենք Սոչիում, երբ որ ուրեմն մասնակցում ենք այս տարվա առաջնությանը, Սոչի հայ համույթը, երեխաների մանկական համույթեր, անունն արդեն երևի չեմ հիշի, բայց շատ լավ համույթ էր եւ բարի համույթ, որը դուրս եկավ բեմ, ներկայացրեց հայկական մշակույթը, եւ գովի ատում, что Սոչի у нас и благодаря вот господину Рабиновичу, вот я делаю вид, что не понимаю. Да, удалось, значит, еще показать наше танцевальное искусство. Да, детское танцевальное искусство. Ինչպես նաև մասնակցում էր աշխարհի գեղեցկուհին Ева Խաչատրյան, да? Да, впервые стало, вернее, вторую спустя несколько лет мы провели конкурс красоты Queen of World Federation Restaurant Sport, и спустя получается, сколько, 3 года, с 18 года появилась новая королева, и она армянка по национальности. И присутствовала на чемпионате, держала наш флаг. Конечно, да. Об этом можно было не сказать, потому что если королева, то... Масса фотографий, да. И порвали интернет, скажем так. У нас было опять более 1 миллиарда просмотров, китайские товарищи нас не отпускают. У нас есть новость еще одна, то что все-таки Индия 23-й год Гоа, и индийские друзья наши как бы подсоединились к промоушену, они постоянно публикуют наши фотографии, информацию и так далее уже дозированно. Да. Շատ հետաքրքիր բան է, գիտեք, դուք չեք պատկերացնի, այնպես ինչպես մոդան, այնպես ինչպես, չգիտեմ, երաժշտություն, խոհանոցները շփվում են իրար հետ։ Մի չքնաղ բան է, որ Հնդկաստանի խոհանոց, ասենք, շատ երիտասարդ խոհանոց չգիտեն էլ ինչ որ, ինչ ասել է հնդկական խոհանոց, կամ ինչ ասել է վրացական, ռուսական, այնտեղ տարբեր խոհանոցներ են, հետաքրքիր ու զվարճապաշտ։ Շնորհակալություն, եթե կար հարցեր։ Այսօր Խաբուչյան, Հանրային ռադիոյից։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ ծանր հնարավորությունը ազգային է ներկայացնելու համար, առհասարակ ասել ձեր խոսքը ինձ մասին է ներկայացրած։ Ինձ հետաքրքրում է մրցույթները, մասնավորապես 2 մրցույթ, որոնց մասնակցել է Հայաստանը, նկում ասացի 3-րդ տեղը գրավել, 52-րդ։ Ուրիշ ինչ երկրների մասնակիցներ կային արդյոք մեր հակառակորդ երկրների, թշնամի երկրների մասնակիցներ, և արդյոք այնտեղ մեր հայ ներկայացուցիչները ներկայացնում էին հենց հայկական ավանդական ազգային ուտեստներ։ Այդ է պարոն Մամուլյանը կասի։ Ուտեստները մասը տեսեք, շատ շնորհակալություն հարցի համար, նախ նշեմ, որ ճշտամի երկրից չէ չկար,
իրականում մենք այո շատ լուրջ հակադրության մեջ ենք, թշնամական հարաբերությունների մեջ ենք մեր հարևան այդ երկրի հետ, բայց մինչ այդ մենք հանդիպել ենք մրցումների ժամանակ, այդ մրցումների ժամանակ չենք հանդիպել։ Եվ տեսեք, հիմա ես կես կատակ, կես լուրջ միշտ նշում եմ բոլոր հանդիպումներին, որ աշխարհի ամենահամերաշխ հանրությունը դա խոհարարների հանրությունն է։ Սա կես կատակ եմ ասում, բայց իրականում հենց այդպես է, որովհետև խոհարար մասնագիտությունը մի այնպիսի մասնագիտություն է, որ դրա աշխատանքները իրականացնելու ժամանակ մարդը պիտի ուղղակի զերծ լինի որևէ նեգատիվ զգացողություններից, զգացմունքներից։ Եվ սա լուրջ խոհարարները գիտակցում են, բոլոր խոհարարները գիտակցում են։ Կան եղել են մինչև այս վերջի իրադարձությունները, որ մեր հանդիպումների ժամանակ եղել են, գիտեք ինչ էր կատարվում, մարդիկ վախենում էին մեզ մոտենալ, շփվել, հարաբերվել։ Հիմա մենք չենք շփվել իրենց հետ, բայց որ հարկը լինի, պիտի շփվենք, այսինքն ինչ պիտի, մենք եթե իմանանք, որ իրենք չկան, չգնանք մրցումներին, պիտի գնանք, բայց այս անգամ չենք հանդիպել, չենք հանդիպել։ Մենք պատրաստել ենք հայկական կիրակուրներ, կիսաեզրափակիչ մի քիչ խառն էր, այսպես խառը կիրակուրներ աշխարհի խոհանոցից, եզրափակիչում պատրաստեցինք հայկական կիրակրատեսակ, մեկը Արագածոտի Հագանի հավով պատրաստված կիրակրատեսակ էր և ավելուկով աղցան։ Եվ այնտեղ մենք կաշկանդացություն չունենք, եւ ձևաչափն էլ այդպես չի թելադրում, թե ինչ պիտի ներկայացնես, դու պիտի ներկայացնես, իհարկե կոնը պիտի ներկայացնես, եւ երևի իմ անցած ուղին ցույց է դրամ, հուշում է երևի ձեզ, որ իհարկե ազգային պիտի, մենք ունենք հպարտանալու խոհանոց և այլ խոհանոցների կարիք չունենք, բայց ձևաչափը նույնպես թույլատրում է, այո, թույլատրում է, դու ներկայացրու քո խոհանոցը, ինչի մասին է խոսքը, և լավ ներկայացրու։ Сколько стран участвовало в последнем чемпионате? В крайнем чемпионате, но у меня профессия такая, поэтому употребляю это слово, участвовало 12 команд из 10 стран, так получилось. Но вот сборная Армении у нас заняла третье место, да? До этого была вице-чемпионом. Следующий чемпионат Сочи, уже получено 18 заявок при 12 квоте. Ну, будем сеять, будем смотреть. То есть, ну, вот, огромная, как бы, ну, мы в Европу перебрались, естественно, там прием 5 звезд, и апарт-отель 5 звезд, все это на море, с поддержкой руководства именно президента страны, губернатора Бурганской области. Она лично патронирует наш чемпионат. Вот поэтому интерес огромный, и такие страны, как Италия, Германия, ну, достаточно громкие команды планируются у нас, и будем смотреть, сколько у нас все-таки в итоге останется, будем советоваться. Քանի դուք պատասխանել եք, ես ոչինչով հրայրերով հարցում եմ։ Քանի դուք պատասխանել, անգամից են ձեզ հարցը տամ, դուք շտում ունեք գրեթե բոլոր երկրների, մասնագիտ բոլոր երկրների ներկայացուցիչների հետ, և այսպես ասած ամենաչեզոք գնահատական ուղղությամբ կարողանաք տալ։ Ես ուզում եմ ձեզնից լսել, թե Հայաստանը այդ չեմպիոնատում ինչով էր առանձնանում, ինչներ յուրահատկությունը հայ մասնակիցների, ինչներ առանձնահատուկ աչքի ընկել, և այս հաջողությունները, որ գրանցում են, ինչով պայմանավորված, ինչ ունի հայ խոհարարը, որ չունեն մյուս խոհարարները։ Чем отличается армянская команда от других, и почему, если эти успехи чем обусловлены, что имеют армянские повара, чего не имеют другие повара? Ну, во-первых, армянская команда – это красиво. Можно дальше уже ничего не отвечать, да? Но, с другой стороны, есть особый колорит, потому что вот весь Кавказский регион я объехал неоднократно, уж не говоря о том, что в Армении уже, по-моему, пятый раз, да, в Грузии. Каждый год раз по 7, по 8 бываю. Вот ковид маленько все это притормозил. Все-таки Армения дает свой колорит. И
даже Долма, Лаваш, таких повторений, в принципе, в мире нет. Когда это все выставляется на, как одной из составляющих накрытия официантом, это все-таки такой дает удар судьям по вкусу, по удовольствию. Плюс ко всему, вот следующий чемпионат мира мы возвращаемся все-таки и настаиваем, здесь президент, то, что команды должны, обязаны выступать в форме с национальным колоритом, может быть, в национальной форме, что это красиво. Мы нынче даем вновь размер стола для накрытия, то есть это какая-то национальная посуда для накрытия, это скатерть с национальными традициями вышивки и прочее, прочее. Это красиво. Мы и первый, и второй, но тут ковидный чемпионат был все-таки. Мы провели его, все-таки провели. Проводили мы в дни проведения Формулы-1. И Формула-1 смыла, как известно, она не прошла толком. В принципе, ее залило ливнями, которые были в Сочи. Мы же провели свой чемпионат достаточно успешно. И как бы довольны, да, выступлением армянской сборной, показали себя. Երկու տարվա նախատեսվում են իհարկե նոր արերկրներ եւ մենք խնդրում ենք որպես մեր համաշխարհային ֆեդերացիան մեզ աջակցի այդ հարցում, այսինքն ինչքան շատ մասնակից լինի, այդքան մեր ուրեմն այդ турնիրը ավելի, այսպես ասած, հետաքրքիր եւ ավելի գրավիչ կլինի, բայց Հայաստանի մարզերից, յուրաքանչյուր մարզ եւ Արցախը եւ մարզերը տարբեր իրենց թիմերը. Եվ այդ թիմերը ուրեմն մրցելու են նաև ուրեմն այդ արտասահմանյան թիմերի։ Այսինքն մրցումները Հայաստանի բաց առաջնությունն է։ Հայաստանի առաջնությունը բաց առաջնություն։ Հիմքը Հայաստանի, այո, Հայաստանի բաց առաջնություն, որտեղ կարող են մասնակցել նաև այլ երկրների ներկայացուցիչները։ Եվ դներեք մի վերջին հարցեր ալտարիզ վերջաբանաբար, այսպես խոսում ենք բարերական ամենիքների և մասնակիցների հաջողությունների մասին, ես կխնդրեմ նաև անուններ ասել, մենք սպորտի ոլորտում առհասարակ գիտենք անուններ, հավտորների և այլ իրենց անունները շատ բարձր հնչում են անընդհատ, նաև հաստատ բարերական սպորտի ոլորտում ունենք տենց հնչեղ անուններ, որոնք գնում և հաջողություն են բերում, ես կխնդրեմ նշեք մեր խոհարարներին, որոնց պետք է ճանաչեք։ Ամենամեծ անունը, որ համաշխարհային անունն է խոհարարական արվեստում, դա պարոն Մամուլյանն է, որը որ մի ժամ եմ ես քեզ բիջկով ավելի։ Որը ասենք ես եղել է ուրեմն ժյուրիի կազմում, համաշխարհային այդ առաջնության ժյուրիի կազմում, եւ դա արդեն մեծ պատիվ է, հասկանում եք, որ այդ 5 հոգուց մեկը Հայաստանի ներկայացուցիչն է, դա արդեն շատ մեծ ուրեմն առավելություն է եւ պատիվ է, իսկ մնացած արդեն բավարար է։ Եթե դուք այդպես սկսեցիք, պարոն Բաբոխանյան, ես ասեմ, որ նույնիսկ սպորտի, բոլոր սպորտի, սպորտաձևերի բնակավարում, եթե մենք չունենք դատավորական մասնակիցների, դատավորների մեջ, այնտեղ ակնկալել ինչ-որ նոր բան, լավ կամ արդյունք շատ դժվար է։ Եվ շատ լավ է, որ այս սպորտում մենք ունենք ներկայացուցիչ, ելիք ունենանք, որովհետև գիտեք ինչ, այդտեղ այնուամենայնիվ հարցեր են առաջանում, որոնք պիտի պարզաբանեն դատելու ժամանակ, որոնք պիտի պարզաբանեն, որովհետև դու եթե դատում ես, դու ամբողջ ամրագրում ես, եւ եթե գալիս է հարցեր, որ արդեն որտեղ խորհրդարանի դատավարությունը դատելը հետեւյալ կերպ է, բարձր նիշից, ինչքան որ 20 բալից դու սկսում ես իջնել, այս թերությունը տեսել եմ, գնաց այս թերությունը, եւ հետաքրքիր է։ Եվ տեսեք, մենք ունենք լավ երիտասարդներ, Հովիկ Մկրտչյանն է մասնակցել աշխարհաշրջանը, երրորդ տեղ ընկել է Հովիկ Մկրտչյանը, բայց մենք շատ լավ երեխաներ ունենք, այլ երիտասարդներ, որ ուզենայի ուղղակի, որ ասում եք, հնչեցնենք, Արայիկ Ամզայան, որը համաշխարհային օլիմպիադայի 4-րդ տեղ ընկավ, նախանցած 3 տարի առաջ Հնդկաստանում, շատ լավ արդյունք էր։ Եվ Հովիկ Մկրտչյան, բացի դրանից, կան այլ երիտասարդներ, որոնք դեռ մրցումների չեն մասնակցել, բայց իրենք երկրորդ, երրորդ Հայաստանի մրցումների ժամանակ են գրավել այդ մրցանակային տեղերը։ Ես, որ ասում եմ, դա կլինի
շատ մեծ խթան մրցումների բարբերաբար իրականացումը, դա այդպես է, այդ երեխաները պիտի Երևան, այդ երիտասարդները պիտի Երևան, իրենք պիտի ունենան սիմուլ, որպեսի գնան առաջ, և սա տալիս է իր, այս ամբողջը տալիս է իր ադրահանրավորությունը, որ երեխաները երիտասարդ խորանը կարողանան իրենց դրսևորել, երիտասարդ խոհարար թիմային և մասնագիտակ և արդեն պրովեսիոնալ խոհարարների մրցույթը արդեն ամբողջությամբ կլրացնի այն բացը խոհարարական, որը առկա է մեր խոհարարական դաշտում, շատ մեծ բացա դա, որովհետև դու պիտի միշտ ձեռքդ լինի զարգերակի վրա, խոհարարական միտքը և ընդհանրապես խոհարարական նորարարությունները այնքան շատ արագ են զարգանում, այնքան արագ են զարգանում, այստեղ խոսքը ամիսների, խոսքը շաբաթների, օրերի մասին չի ունի, ժամերի մասին խոսք, որ դու պիտի կարողանաս դրա հետևից հասցնել, ու դու չես կարող մի կողմ քաշվես, ասես, ես շարունակում եմ իմ ավելուկով ապուրը և վերջ, նույն ավելուկով ապուրը նորից վերա գնահատելու, նորից նոր տեխնոլոգիաների միջոցով, նոր մոտեցման պիտի պատրաստվի, մենք պիտի հետ չմնանք աշխարից։ Շնորհակալ եմ, ձեզ հարցը։ Այս Բարո Մամունյան, որպես մասնագետ, Բարո Մամունյան, երկու մրցույթ և երկու, ինչպես ասացիք, բավական բարձր արդյուն, ափսոս որ ոսկին չի արգել, բայց արդյունքը բնույթն էլ բարձր չի։ Դա մեր խոհանոցի պատիվն է, թե խոհարարի Իրեք տեսեք, երբ որ մենք նոր էինք սում ընդհանրապես որպես հասարական կազմակերպություն և ընդհանրապես խոհարարական որպես գործիչներ, այսպես ասենք, կամ մասնագետներ, մենք հակառակ կողմից եկանք, ձեր ասացի հակառակ, բայց դա ճիշտ դուրս եկավ, մենք եկանք այն կողմից, որ մի քանի խոհարարների վարկանիշի բարձրացման արդյունքում հետաքրություն առաջացնենք ընդհանրապես մեր խոհանոցի նկատմամբ, հիմա եկել է ժամանակը, որ խոհանոցը արդեն ինքը կարող է տանել անհատներին, որտեղ մեր խոհանոցը, դե այն ժամանակ խոհանոց վերականգնված չէր, մենք հիմա 15 տարի վերականգնում ենք մեր խոհանոցը, հիմա երիտասարդներ, մենք մեր կազմակերպության շրջանակներում ունենք դասընթացներ, ստուդիա, և շատ ու շատ երիտասարդ խոհարարներ ենք պատրաստել, այսօր Երևանի խոհարարների որոշակի տոկոս, ես հիմա չգիտեմ, ռեստորաններում, ավագ խոհարարները մեր ստուդիայի շրջանավարտներն են, հիմա արդեն մենք ունենք այդ գոնե միջին դասը, և խոհանոցն էլ արդեն կամաց-կամաց վերականգնված է ուսումնասիրությունների արդյունքում, հիմա խոհանոցը կարող է ոգեշնչել խոհարարներին և տանել, այստեղ զատել խոհարարը խոհանոցից կարծում եմ տեղին չի, որովհետև այս պահին այդ խոհարար, որի մասին ես նշեցի, ինքը այդքան ազգային խոհանոցի մեջ այդքան խորացված չէր, բայց ուսումնասիրելով այդ կարճ ժամանակաշրջանը, պատրաստվելով ազգային խոհանոցի նաև մասով պատրաստվելով, ինքը շատ ու շատ նոր ձեռբերումներ ունեցավ, այսինքն խոհանոցներ մեծ արժանիքներ ունես։ Այսպայն գինու մասին ասեցիք, որ թուրություն անու ամենայնիվ կադամներ գինու մասին։ Չէ, ներգրավածության, մենք երեք տարի է, որ ֆեդերացիան ստեղծվել է, երկու մրցումների ենք մասնակցել առայժմ, մենք հիմա պիտի ներգրավենք գինով զբաղվողները, ես տեղյակ չեմ, գինին որակով է շատ լավն է, բայց նրան ներկայացնելու ձև, այդ սոմելիե որ ասում ենք, ներկայացնելու ձևը, դու պիտի տեսնենք, թե ինչպես են ներկայացնում վրացիները, հնդիկները վարձել էին ռուս, կարծեմ սոմելիե, չէ, և դու տեսնենք, թե ինչ լեգենդներ են հորինված գինին ներկայացնելու համար, այս սա պիտի շատ լուրջ երևույթը, մենք պիտի, եթե չկա, հորինենք լեգենդներ, և անպայման դնենք այդ որակով գինու տակ։ Ինք 1000 տարվա գինու մարանը դա արդեն լեգենդ չի։ Դա լեգենդ է, բայց քիչ է, քիչ է, ներկայացման մասը թատերականացված ներկայացում են իրականացնում վրացիները, թատերականացված, հասկան, դուք ոչինչ չես կարող ասել, սուտ է ասում, ունենք ինչ կարող եք ասել, եթե նա ասում է, որ բոլորս գիտենք, որ Աստված մարդկանց ստեղծեց կավից, և կավից մի քիչ ավելացավ, այդ ավելացած կավը Աստված տվեց վրացիներին, ասես տարեք ինչ ուզում եք արեք, և վրացիները մի քանի ժամանակ անց վրացիներին ասեց, ինչ արիք այդ կավը, մենք ասեցինք կարաս ենք պատրաստել, ասեց ինչ կարաս, որ գինի լցնենք, զարմացավ, ասեց ինչի համար գինին, ոնց Տեր Աստված, որ ձեր կենացը խմենք, սուտ է թե ճիշտ,
Բայց մենք չունենք լեգենդա, հասկանում եք։ Մենք հիմա մենք դες բան ասենք մի 100 հոգի կսկսի գրի կասի Մամուլյանը շաշաշ դուսա դալիս։ Դες բան չի եղել։ Հասկանում եք։ Եկեք դարձեք ուղի բարո Բաբուխանյանին, բարո Բաբուխանյանին, ձեր խոսքում նշեցի որ այս ոլորտի հետևից մի քանի ոլորտներ կարող են ամեն ուրիզմ նույն գինեգործությունը, այսինքն մոդելում ենք օդարարապես պետական ֆունկցիայի ազգային մշակույթն է ներկայացվում դրսին։ Հա գործառույթ, որ պետք է անի նաև պետությունը, ասենք մեր պետությունը ինչ-որ ձևով աջակցում է այս գործընթացին։ Ստեղ որևէ ուրեմն աջակցություն չենք տեսել, հետաքրքրվածություն նույնպես որևէ պետական մարմնի կողմից, որևէ առաջարկություն, հարց կամ աջակցության ուրեմն հետաքրքրվածություն չի եղել։ Պարոն Մամուլյան, դուք նշեցիք, որ ռեստորանային սպորտը իր շշտակի ազդեցությունն է թողել ազգային խոհանոցում ներկայացնելու առումով, խնդրում եմ կարողանացնեք երեք կարևոր առավելություն, որ ունեցավ ազգային խոհանոցը հենց ձեր ղեկավարած, ձեր հիմնած ՀԿ-ը ռեստորանային սպորտի հետ համագործակցելու արդյունքում։ Ռեստորանային սպորտի համագործակցության արդյունքում ինչ առավելություններ ունենք։ Սերեն հարց կարող եք։ Տեսեք, առավելություն էստեղ, առավելություն ինչի նկատմամբ, ում նկատմամբ, ու ինչ, եթե լուսաբանման առումով, այո, առավելություն ունենք, լուսաբանում ենք ամբողջ աշխարհին մեր մթերքը։ Ռեստորանային սպորտի հետ համագործակցության արդյունքում շատ կարևոր է այդ համագործակցությունը, այս ընթացքում այդ կարճ ժամանակահատվածում ինչ առավելություն է տվել այդ համագործակցությանը։ Հնարավորություն եղավ աշխարհին ներկայացնել մեր կատնամթերքից պատրաստված կերակրատեսակը ցուցադրել։ Այս ասում ենք ոլորտ պիտի տանի։ Խոհանոցը այո կարող է գյուղատնտեսությանը իր հետևից քարշակել, որպես հանդիսանա, որպես քարշակ եւ տանել։ Չորաթանով կերակուր պատրաստեցինք մենք։ Չորաթանով կերակուր դի Հայաստանի շատ մասերում չգիտեն ինչ է, բայց մենք հնարավորություն ունեցանք այնտեղ ներկայացնելու եւ շատ ընդունվեց, շատ լավ կերակուր էր։ Մենք վայրում տելի բույսերը 300 անուն ենք ճանաչում հայերով։ Այնտեղ ներկայացրինք մեկը։ Եվ շատ նորմալ էր, շատ նորմալ էր, դա հնարավորություն է, դա առավելություն չասեմ, բայց հնարավորություն է, հնարավորություն է, եթե դու օգտագործում ես, դա արդեն ինքը առավելություն է դառնում։ Մենք այնտեղ ներկայացրինք մեր մատուցման ձևը, ապուրից հետո ինչ ենք տալիս կամ ապուրից առաջ ինչ ենք անում կամ այսպիսի բաների հնարավորություն տալիս այս սպորտը։ Եվ այդտեղ հաշվել 3-4 կարծում եմ վաղ է, մենք նոր ենք, ընդհանրապես ռեստորանային սպորտը նոր է թափ հավաքում։ Եվ հարկավոր է, որ այնտեղ միշտ ներկա լինել, որտեղ այդ թափ հավաքելը ինքը նաև ամեն մրցումներից դաս քաղելով առաջ պիտի գնա, դասեր քաղելով, շտկելով պիտի գնա առաջ, այնտեղ մենք միշտ ներկա լինենք, միշտ։ Господин Радонович, во всем мире есть ограничения, да, насчет пандемии и в нашем стране тоже. Насколько это влияет на ресторанный спорт и как вы оцениваете, да, ту ситуацию, что людям не всех дано пойти в ресторан, потому что есть ограничения, надо быть вакцинированной, и все это как влияет на ваши действия? Ну, на самом деле нам повезло, мы как-то как такие бараны упертые, у нас все получается, все чемпионаты, все ивенты у нас прошли. Единственное, ДКБ у нас мы отменили двухдневный ивент, ну и то там не чемпионат был, мы помогали им. А в Санкт-Петербурге его просто отменили, ДКБ, и, соответственно, ни для кого было, ни один африканец не приехал, ни один бразилец, поэтому это было уже ничтожное действие. Все остальное у нас получилось, конечно, влияет, конечно, многие команды не доезжают. И в Сочи от заявленных команд не все долетели, поскольку даже тут ковид мешался, кто-то заболел, кто-то там какие-то проблемы с перелетами. Но, тем не менее, у нас все состоялось, и дальше мы смотрим вперед с хорошей надеждой, поскольку ну, вакцинирование никто не отменяет, поскольку это нормальная как бы, практика. Я лично лет уже 15, может и больше, колюсь вакциной 4-летней от гриппа, в принципе, ничем не отличается, но и гриппом все равно иногда болеешь, но в более легкой форме. Вот. Израиль
откуда я и другие страны, как бы цивилизованные, они уже достигли достаточно хорошего объема вакцинации. И в этой связи уже и в ресторан, как вы говорите, везде, вот я только что из Болгарии прилетел, можно зайти без ограничений. Например, в Болгарии даже не проверяют при входе ковидные паспорта, там QR и прочее. Это уже социальная ответственность. Не просто приняли на постановление, указ президента, 5000 левов, это 2500 евро штраф за нахождение в месте социального общения без вакцины. Все это работает, все замечательно, никто как бы на свой страх, большие деньги, в принципе, для Европы даже, но вот никто не ходит на это мероприятие. Все, кто вакцинировался, они уже чувствуют себя свободно. Ну, вот, ну и вот сейчас сегодня, по-моему, была информация, китайские товарищи уже запустили, вроде как нашли противоядие, то есть вакцину от всех видов штамма, то есть универсальную, ну, дай бог, если будет это правдой. Вот, так что это нас пугает, но мы как бы смотрим с надеждой, с перспективой. Вы... У вас как? Да, и вот так получилось, что я обучался первому образованию специалист по стрелковым вооружениям, обучался у великого конструктора, там учитель Михаил Тимофеевич Калашников. В свое время, естественно, при его жизни был создан фонд чести и мужества. Появилась награда уже намоленная, поскольку много великих, достойнейших людей. Сейчас Сидорак, наверное, застегнет свой кардиганчик на молнию. Да, это надо сделать, иначе. И вот я, честно говоря, с огромным биететом, с честью и достоинством хотел бы, но поможет мне все-таки Борисович Манкулеш, а я как бы... Или наоборот, ты зачитаешь удостоверение, да. Обычно это как бы не один человек делает. Ну, удостоверение Мамулян Сетряк Шаликоевич. Значит, решением наградного комитета от 3-го... Да, да, сегодняшнее число провелись, на решение. Года, номер 7. Да. Номер 7. Вручить уважаемому нашему Сидорку Мамуляну за вклад в сохранение культурного мирового наследия, за вклад в сохранение традиций национальной и не только национальной кухни и Армении, и мира, орден общественного признания, честь и мужество. Я думаю, более достойного человека я давно не видел, поэтому с огромным удовольствием это сделаю. Вот так. А это удостоверение. А это удостоверение. Я думаю, сейчас поближе.